Բարև ձեզ, Արմեն։ Բարև ձեզ։ Արմեն, առաջիկայում ունենք Աստվածածնի վերափոխման տոն հայրաքելական եկեղեցու տաղավարներից է։ Մեր ունկնդիրների համար ձեր օգնությամբ, քանի որ դուք ակտիվ քարոզում եք եւ այնպես եք քարոզում, որ գրեթե բաց տեղ չի մնում, խորցենք մատուցել Աստվածածնի կերպարը, որն է Աստվածածինը իր կերպարով հայրիս համար մենք հանդատասում ենք, որ բոլոր հայ կանանց համար Աստվածածինը պետք է լինի իրականում կնոջ իդեալ, ասում ենք, որ եթե Եվայով կործանվեց աշխարը, մեղքը մտավ մարդու մեջ, մեղքի միջոցով մահը մտավ մարդու մեջ, ապա Մարիամ Աստվածածնով պատվեց ողջ կանանց աշխարը, գինը ընդհանրապես։ Հիմա ես փորձեմ այդ կերպարի մի մասը ասել, բայց այնպիսի ձևով ասել, որ ամեն հայ կին կամ աղջիկ, որ լսի, հասկանա, թե ինչ պիտի անի այսօր, որտեղ կարող եմ գեղեցիկ բաներ ասել, հետո մարդը գնա, լսի, ասի, շատ լավ գնաց, բայց ես այսպիսի մի բան ասեմ, օրինակ Աստվածամայրը, եթե ապրեր այսօր, նա երբեք ճղած ջինսերով քաղաքի մեջ ման չեր գա, եթե Աստվածամայրը ապրեր այսօր, կամ երբել որ ապրեր, նա երբեք կիսամերկ, ոնց որ այսօր մեր հայ կանայք ու աղջիկներն են ման գալիս փողոցում, մեղա Աստուծո, երբեք ինքը այդպես չէր գա, նա կծածկեր իր մարմնի բոլոր մասերը, նա երբեք չէր անիծի, նա երբեք աբորտ չէր անի, սա շատ կարևոր է, որովհետև ես անցյալ օրը ստատիստիկա եմ իմացել, որ վերջին 30 տարում Արցախում ավելի շատ աբորտ է եղել, քան ծնունդ, դու պատկերացնում եք, թող ամենքին մտածի, ամեն կեսուր, որ իրա հարսին դրդել է աբորտի մտածի, ամեն տղամարդ, որ լուրա մնացել կամ համաձայնվելա, որ հիմա երեխայի ժամանակը չի, արի սպանենք մեր երեխային, որ ավելի լավ կյանք ունենան, թող մտածի այս մասին, Աստվածամայրը այսպիսի բաներ չէր անում, այլ նա նվիրվում էր Աստծուն, լուր հետևում էր իր Աստծուն, կրում էր իր կյանքի դժվարությունները և սրբության կատարյալ օրինակ էր մեր բոլորի համար, այսա պետք է լինի մեր տեսիլը այսօրվա համար, որ գնան եկեղեցի, այլ ոչ թե գնանք օրտնված խաղող վերցնենք, ուտենք, մաքրվենք, ուզում եք կերեք, ուզում եք մի կերեք, դրանով չեք մաքրվելու, այլ պետք է ապրել Աստուծո պատվիրաններով, եւ այն մարդը, որ ապրում է Աստուծո պատվիրաններով, Աստվածամոր օրինակով, ինքը կարող է ապավինել Աստծուն, անցյալ կիրակի օրը, չգիտեմ դեզանից ժողովուրդ քանիս եկան եկեղեցի, բայց մեր եկեղեցում ընթերցվածքը հետեւյալներ, 5 կտակարանից, Աստված ասում է Եսայի Մարգարեի բերանով, եթե դու ոտը դուրս չդնես ու քո ցանկությունները չկատարես, այլ ապրես իմ պատվիրաններով, նոր կարող ես ապավինել ինձ, եթե դու քո ցանկություններն ես ուզում ես կյանքում կատարվես, ուզում ես սենց հակնվես, սենց ես հակնվում, ուզում ես սենց խոսա, սենց ես խոսում, չես պատվում քո կեսուր կեսրանին, քո ծնողներին, քո ամուսնուն կամ քո տնեցիներին կամ տղամարդես, չես պատվում, հայոյում ես, կեղտոտում ես, ծխում ես, գցում ես դուրս, եթե դու պետք է ապրես քո ցանկություններով, Աստուծո խոսքն ասում է, ին վրա հույս մի դիր, դու մեն մենակ ես Սատանայի դեմ, դու մեն մենակ ես չարի դեմ, դու մեն մենակ ես այս աշխարհի դժվարությունների, պատերազմի, տառապանքի, հրդեհների, ջրհեղեղների, ամեն ինչի դեմ դու մեն մենակ ես, բայց ասում ա, եթե դու ոտը դուրս չդնես ու քո ցանկությունները չկատարես, այլ իմ պատվիրանները, այլ իմ կամքը, այլ ոչ թե քո կամքը, այն ժամանակ նոր կարող ես ապավինել ինձ, եւ Աստուծո խոսքը Աստվածաշնչում բազում տեղեր անում ա, որ Աստված պաշտպան է եւ օրհնություն է այն բոլոր մարդկանց համար, ովքեր ապավինում են Աստծուն, բայց այդ ապավինումն էլ իրա ձևը ունի, ոնց որ ասած, հաշիվ չի, եթե դու քո կամքն ես կատարում եւ հույսը դրում ես Աստծո վրա, իզուր։ Գուցե այստեղ հիշեցնեմ հենց Աստվածամոր խոսքեր, որ ասում է, հար մնում եմ քո աղախինը։ Աստվածամայրը մինչև վերջ աղախին մնաց Աստծուն, այսինքն ծառայում եմ Աստծուն, եւ պետք է իմանաք ժողովուրդ քրիստոնյա, որ դա մեր հավատքի հիմնական կենտրոնն է, մեխը, այսպես ասած, որ մարդը ուրանա սեփական ցանկությունները, ուրանա սեփական անձը եւ հետեւի Աստուծո ցանկություններին, Աստուծո կամքին, դրա համար էլ, երբ որ առաքյալները Տեր Հիսուսին հարցրեցին, թե մեզ աղոթել սովորեցրու, առաջի բանը որ ասեց հայրներ, որ երկնքում ես թող սուրբ լինի քո անունը, թող գա քո արքայությունը, թող քո կամքը լինի, այս բանը միշտ ասեք, թող քո կամքը լինի, այլ ոչ թե իմ կամքը, այլ ոչ թե իմ ցանկությունները, այլ ոչ թե ես քրիստոնյա եմ, բայց ճղած ջինսով եմ ման գալիս, այլ ոչ թե ես քրիստոնյա եմ, բայց պորտս բաց եմ ման գալիս քաղաքի մեջ առանց ամոթ, առանց բան, մեկն էլ տեսնում ասում է, աղջիկ ջան, դու մարդ չունես, հայր չունես, եղբայր չունես, կամ դու խելք չունես, ես ինչ ես քո մերկությունը ցույց տալիս հասարակության մեջ, բայց ես քրիստոնյա մարդ կլինի, այդպիսի մարդիկ կմտնեն երկնքի արքայություն, այդպիսի մարդկանց Աստված սկասի, աղջիկ ջան կամ տղա ջան, որ դու ամբողջ օրը հայոյում ես, ծխում ես, թափում ես դուրս, կնոջ տես ծեծում կամ երեխաներից չես դաստիարակում, կընդունի Աստված այսպիսի մարդկանց, անցյալ օրը ես ծմակահող էի գնացել ճամբար, 88 երեխաներ կային, 14-ից 18 տարեկան, տղաների մեծ մասը կամ մի ամբողջ մաս ծխում էր, եւ ես երբ որ նրանց հարցրեցի այդ 88 երեխաներին, երեխաներ, ձեր մեջ կա մեկը, որ ամեն օր աղոթք է անում,
Ոչ մեկը ձեռք չբարձրացրեց, ոչ մեկը։ Ու ես զարմացա, ասեցի, Տեր Աստված, այս մարդկանց ծնողները, բա մի օր չեն ասել քրիստոնյա ժողովուրդ, բա մի օր չեք ասում մեր երեխային աղոթք սովորացնենք, որ իրանք իմանան, թե իրենք ով են, որ իրենք որպես ճյուղ կապնվեն իրենց բնի հետ, որ մարդը հոգի ունի, որ իր հոգին ծառավում է իր ստեղծողին։ Մեկ օրը 3 անգամ հաց ենք ուտում, չէ՞, մեր մարմնի խնամք տանելու համար։ Բա մարդ մի օր, մի հատ չասի բարի լույս Աստված, շատ աղոթել չգիտեմ, բայց բարի լույս կներես պիտի գնան, կամ երեկոյան ասի բարի երեկո Աստված, շնորհակալություն այսօրվա համար, շատ աղոթել չգիտեմ, հոգնածեմ, կներես պիտի գնամ քնեմ, օրհնյալես դու։ Մենք տաղավար տոները հիմնականում եւ քրիստոնեական որոշ տոներ ունենք հեթանոս տոների հիմքի վրա։ Ժամանակին այդպես է անհրաժեշտ եղել, որպեսի հեթանոսությունը վերանա եւ տարածվի քրիստոնեությունը, եւ ամեն տոն ունի իր ավետարանական հիմքը։ Բայց ահա Աստվածամոր վերափոխման տոնը ես չկարողացա գոնե նոր կտակարանում գտնել փաստեր, որ Աստվածուհին ինչպես վերափոխվեց, սրբուհին, իսկուհին ինչպես վերափոխվեց։ Ասում են հայ սմավուրքում կա հայկական սրբազան ավանդության հիմքի վրա, դուք փորձել եք պարզել հավաստի հիմքը, սուրբ գրային հիմքը Աստվածամոր վերափոխման։ Ես ուրիշ բան կասեմ սրա փոխարեն։ Գիտեք, մեզ թվում է, թե ամեն ինչ պետք է Աստվածաշնչի մեջ գրված լինի, բայց մենք պետք է իմանանք մի բան, նաև կա եկեղեցի, եկեղեցին Քրիստոսի մարմիննա, եկեղեցու գլուխը Քրիստոսնա, սա ասում է Պողոս Առաքյալը իր նամակներից մեկում։ Հիմա տեսեք, օրինակ հիմա մի բան ասեմ, որ կարող է դուք զարմանաք, դուք գիտեք, որ եկեղեցին է ծնել Աստվածաշնչը, եկեղեցին է ծնել կտակարանները, որովհետև օրինակի համար Աստվածաշնչի, ասենք մեր քրիստոնեական հավատքը, վերցնենք նոր կտակարանը։ Նոր կտակարանի ասում են, որ ամենաառաջի ավետարանը Մարկոսի ավետարանն է գրվել։ Իսկ ընդհանրապես նոր կտակարանի գրքերից ասում են, որ ամենաառաջի գիրքը, եթե չեմ սխալվում, Պողոս Առաքյալի նամակն է Գաղատացիներին։ Սա գրվել է 60-ական թվականներին, այսինքն Քրիստոսի համբարձումից մոտ 30 տարի հետո, մոտավորապես ենք ասում։ Հիմա տեսեք, բայց 30 տարում նոր կտակարան չի եղել։ Հետո այդ ժամանակ էլ, ասենք, գրվեց, հո մի անգամից միլիոնավոր, ասենք, օրինակներով չբազմացավ, այն ժամանակ մինչև տպագրության գյուտը գիրքը ահավոր թանկարժեք բան էր, եկեղեցիներ կային, որ Աստվածաշունչ ունի չունեին, որովհետև թանկ բան էր, մարդը պետք է նստեր ձեռով ամբողջ Աստվածաշունչ արտագրեր։ Ուրեմն հիշեք, եկեղեցին է ծնել Աստվածաշունչը։ Հետո կարծեմ 300-ական թվականներին էր, որ բոլոր եպիսկոպոսներն ամբողջ աշխարհից եկան եւ ասեցին, այս գրքերը սուրբ գրային են, այս գրքերը հակասում են սուրբ գրային կանոնին, ավետարաններին, եւ այսպես ծնվեց նոր կտակարանը եւ ամբողջ Աստվածաշնչի կանոնը։ Ուրեմն մենք չպետք է ակնկալենք, որ ամեն ինչ պետք է Աստվածաշնչի մեջ գրված լինի։ Իսկ գուցե պարականուն գրականության մեջ։ Ճիշտ ասած, որ հիմա անգիր չեմ հիշում, ես չեմ ուզում մեղք գործել, ասել, այո, այստեղ կա կամ այստեղ չկա, որպեսզի սխալ ինֆորմացիա չտա։ Ավանդություն է եղել, եկեղեցական ավանդություն է եղել, եւ այդ եկեղեցուց է ծնվել Աստվածաշունչը։ Նոր կտակարան հատկապես, եթե մենք մոտենանք այդ անկյունով, ամեն ինչ իր տեղը կընկնի։ Աստվածամոր համար ուրիշ բան ես ձեզ ասեմ, Աստվածամայրը ասում է, չէ, որ ինձ երանից են ամենայն ազգ, ինձ երանի կտան բոլոր ազգերը, եւ մենք հայ քրիստոնյաններս պատշաճ պատիվն ու երանություն ենք տալիս մեր Աստվածամորը, սիրելի Աստվածամորը։